ինչը կարող է ուրախացնել տնային տնտեսուհուն, եթե ոչ, օրինակ, ինքնակառավարվող փոշեկուլը, սովորականներից ամենամեծ 11 կիլոգրամ տարողությամբ, 30% էլեկտրախնայողությամբ, ալերգեն նյութերը 99.9%-ով վերացնող անաղմուկ լվացքի մեքենան, վակուումային փոխարկչի միջոցով մթերքը մշտապես թարմ պահող հարմարավետ սառնարանը եւ այլն։ Այս ամենն առաջարկում է LG ընկերության մենաշնորային ու պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Aray ֆիրման, որը գործունեության ողջ ընթացքում շեշտը դրել է նոր տեխնոլոգիաների ներկայացման վրա։ LG ապրանքանիշի դիրքը շուկայում միշտ պայմանավորված է եղել անպատասխան բարձր որակով եւ գնի մաչելիությամբ։ Դրանով իսկ պայմանավորված LG-ն բավականին մասսայականություն է վայելում եւ կարծում եմ, որ այդ քաղաքականությունը կպահպանվի, քանի որ մեր կողմից նույնպես մենք մեր ժանկեր ենք ներդնում, որպեսզի ապրանքի գները բարձր չլինեն։ Նորագույն լուծումներով տեխնիկան կթեթևացնի տանտիկինների հոգսը, նպատակ ունենալով արտադրանքից մարդկանց օգտվելու հնարավորություն տալ։ Երբ կենցաղը թեթև է, բնականաբար դու սկսում ես զբաղվել եւ քո սիրած մասնագիտությամբ, եւ ընտանիքին ես ավելի շատ նվիրվում, եւ քո երեխաներին ես ավելի շատ նվիրվում։ Կենցաղային տեխնիկայի ցուցադրումը զուգորդվեց մտերմիկ շփմամբ, հյուրերին նվերներ բաժանվեցին։ Ռուզա Խաչատրյան, Արթուր Հունանյան, ժամանակ լրատվական։